you to the academy. I want to thank my parents for always believing in me. I want to thank my boyfriend for loving me, for his support. And last but not least, I want to thank God. Thank you very much for this life. Thank you. Sonra ինչ ես խոսում? Պարապում եմ երեխեք. Մարդես մի օր երազանքս կատարվի, ես էլ Օսկար ստանամ. Սոնա, այդ մտքերով ո՞ր ես հասել. Իմ մտքերը չի, ուր կուզեմ կհասնեմ. Երեխիկ, բայց ինչ հավես ա, մտքերը որ ուզենաս կարաս հասնես. Էլի քո դեպքում էդ այդքան էլ տենց չի, քո մտքերի համար էլ ա վիզա պետք. Երեխիկ, բայց հետաքրքիր ա, էլի, օրինակ եթե ես էլ մի օր Օսկար ստանամ, ինչ պիտի ասեմ? Պիտի ասես, շնորհակալություն եմ հայտնում իմ պլաստիկ խիրուրգին ու վերջ. Աղջիկներ, եկեք մենք էլ մեր համար մրցանակաբաշխություն կազմակերպենք. Դու էլ կդառնաս լավագույն անիմաստ մտքի հեղինակ մրցանակակիրը։ Չէ, բայց լուրջ եմ ասում, ախր մեզնից ինչ ա գնում։ Կարանք հենց հիմա էլ կազմակերպենք ու բոլորս մրցանակներ ստանանք։ Ուխ, գնամ տղերքին կանչեմ երեխեք։ Չէ, Լիլի ջան, պետք չի տղերքին կանչել, թող չիմանա, որ մենք սենց անիմաստ բաներով ենք ստեղ զբաղվում։ Մաշա, բայց որ տղերքին չկանչեք, մենակ աղջիկներով մասնակցեք, մի տեսակ սեքսիստական կլինի։ Վայ, Սոնա, հենց էտա որ տղերքով լի, տղերքին Այ հիմա կախեց։ Տղերքի անուն տվեցի կախեցի։ Հենց էթա որ տղերքն էլ մասնակցեն, այ այդ ժամանակ սեքսիստական կլինի։ Երեխեք, համաձայն եք սկսենք։ Վայ, մի րոպե հլը։ Սոնա, դու մտածել ես հաղթողները ինչ արձանիկներ են ստանալու։ Դե կգնեք կառնենք, Օսկարի արձանիկը մի դոլար արժի։ Ես էլ, բայց վերնիսաժում ծախում են Օսկարի արձանիկ։ Զառա, դեմ, չգիտեմ, եթե չգտնենք, մենք էլ 500 դրամի սահմաններում ինչ-որ մրցանակ կընտրենք։ 500 դրամով կարանք առնենք 2 հատ պիրաշկի, մի հատ չիբուրեկի։ Չէ, Մաշա։ Քուրդ եկավ, չէ՞ էս Օսկարի գաղափարը։ Գներից լավ էլ տեղի եկես, այ հոթ դոգ։ Լավ է, երեխեք, եկեք սկսենք։ Գնամ կարմիր գորգը բերեմ։ Գնա։ Նու եթե վստահ ես, որ ոչ մեկ դրանից չի կատաղի, գնա։ Լավ, տեսեք։ Եվ այսպես, լավագույն դերասանուհի անվանակարգում նոմինացված են 4 դերասանուհի։ Ես, Լիլին, Տոման եւ Զարան։ Բայց ինչի նոմինացված չեմ։ Ես չեմ կարա լինեմ լավագույն դերասանուհին։ Կարաս, Մաշա, իհարկե կարաս։ Դու դաժե կարաս լինես լավագույն երկրորդ պլանի դերասանուհի, լավագույն երրորդ պլանի դերասանուհի, լավագույն մասովկա, որովհետև հանդիսատեսը ոնց նայում ա, մենակ դու ես երևում։ Դեթը տենցան, եկեք Օսկարի անունը փոխենք Ոսկոր։ Ոսկոր 2022։ Այդ դեպքում Տոմա ջան, դու էլ շանս կունենաս ինչ որ մի բան հաղթես։ Պրիմիտիվ էր Մարիա։ Երեխիկ, բայց հետաքրքիր ա, եկեք մի հատ էլ անվանակարգ ավելացնենք, ամենայն հայոց պրիմիտիվ հումոր։ Դա չի ընչում։ Չէ, Լիլի, հենց բոլորդ կհաղթեք։ Ինչ ուզում եք արեք, ինձ լավագույնը տվեք, ես գող կլինեմ։ Յա, Զարա, ինչ մեծ կարծիք ունես քո մասին։ Ինչ եմ մեծ, Սոնա ջան, ես եմ լավագույնը, էդի չարցա, ամենալավագույնը։ Ամենալավագույնը։ Այո, ամեն ինչում։ Խիստ կասկածում եմ, Զարա, ամեն ինչում։ Լիլի ջան, ուզում ես արի հանդիսատեսին հարցնենք։ Ժորժ ջան, ով ա մտածում, որ ես ամենալավագույն դերասանուհին եմ։ Տեհար, Լոլա։ Զարա, նես չան եք, էլի պարտվում։ Ուզում ես ապացուցեմ, որ ես եմ լավագույն դերասանուհին։ Ո՞նց ես ապացուցելու։ Տղերք ջան, մի հատ նես ծափարի քաղը։ Լավ, հերիքավայ։ Շոզա բարդակ, Լիլի։ Մաշա, նի պիրիժվայ, եսա դու էլ ես մրցանակ ստանալու, որպես լավագույն չկողմնորոշված դերասանուհի։ Էդ որնա։ Դե միջի հիմա չես կողմնորոշվում, հայերեն խոսաս, թե ռուսերեն։ Բայ խիկ լավ, եկիք շարունակենք, ես էլ եմ ուզում Օսկար ստանամ։ Ինձ հետաքրքիր ա, դու դա ո՞նց ես պատկերացնելու, այդ մրցանակը ստանալու ես որպես ինչ, լավագույն ինչ։ Այ հենց տենց, Տոմ ջան, լավագույն ինչ։ Դսի։ Կարի
որը արձանիկ կունենամ։ Լիլի ջան, շատ հետաքրքիր է, դու այդ արձանիկը ինչ ես անելու։ Վայ, Մաշա, ինչ են անում արձանիկը։ Նկարելու եմ գցեմ Instagram։ Ինչ ու մրցանակաբաշխությունների ինչի համար է։ Վայ, որ չեք ասում մրցանակաբաշխություն։ Ում է պետք է ձեր մրցանակաբաշխությունը, ով է նայելու։ Իե, Մաշա, ինչ ես խոսում։ Հենց գանք դիտումները մի քիչ իջնում, հա, մի անգամից արագ իրար Ոսում, որիսում եմ ճտարը։ Ինչ ես խոսում, Մարիա, հենց գանք դիտումները մի քիչ իջնում, հա, անսպասելի մեկս մյուսին կապտակենք։ Սոնա Սմիթը կապտակի Լիլի Մորտոյին։ Չէ, սպասեք հլա, այդ դեպքում եկեք ես ապտակեմ Տոմային, համ դիտումների այդ քանակը լավ կբարձրանա, համ էս սիրտս կհովանա։ Բրավո, բրավո Մաշա, բրավո։ Լավագույն պրիմիտիվ հումորի հաղթողին գտանք, խնդրեմ, եկեք և ստացեք ձեր մրցանակը, Մաշա։ Չեմ գա ու չեմ ստանա, ես չեմ ուրախանա ձեր մրցանակից։ Ինչի՞ ես ուրախանա, դու էլ հետո կուրախանաս։ Երբ։ Ոնց երբ, մրցանակաբաշխությունից հետո, Մաշա, հյուրասիրություն ալինում, կգա սաղ տեղը-տեղին կնոմինացնես։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև ձեզ, դերասանի պրովնիկներ։ Հիմա ինչ անիմաստ թեմայով եք զբաղացնում ես խեղճ ժողովրդին։ Լույզա, մրցանակաբաշխություն ենք անցկացնում։ Ինչ իմանաս, կյանքը նենց հետաքրքիր բան է, կարող է մի օր էլ մենք ենք հայտնվում Օսկարի բեմում։ Հա, փաստորեն որոշել եք արձանիկ դառնաք։ Չէ, որոշել ենք մրցանակ ստանալ։ Հա, չափալախ եք ուզում ուտեք։ Չէ, Լույզա, ուղղակի այն օրը Օսկարն էին նայում, մտածեցի ինչի Հայաստանում չկա Օսկար։ Կա, ոնց չկա։ Բա մեր արտավազդը։ Ձեր արտավազդը ով է։ Լիլի, արտավազդը դա Թատերական մրցանակաբաշխություն է, կոչվում է արտավազդ երկրորդի պատվին, որը կառավարել է մեր թվարկությունից առաջ 55-ից 34 թվականներին, այ ինքն է եղել հայ թատրոնի հիմնադիրներից մեկը, տգետն է։ Ճիշտ են ասում, մարդ ավելի լավ է մի անգամ տեսնի, քան հազար անգամ լսի։ Լույս ջան, իսկ դու արտավազ մրցանակ ստացել ես։ Իհարկե։ Հա։ Հենց արտավազն էլ տվելա, չէ՞ երևի։ Շատ սրամիտ է։ Դու ստանում ես հանդիսատեսի հակակրանք մրցանակը։ Լույզա, իսկ այդ արտավազն էլ ա տարին մեկ լինում։ Հա, Լիլի ջան, բայց հանգիստ կարող էր օրը մեկ լիներ։ Ոնց նայում եմ շուրջս բոլորը դերասան են, օրը մեկը կստանար էլի։ Այս տենց հետաքրքրությունը կկորի։ Դնես չի, որ հիմա հետաքրքրություն կա, մի հատ։ Բարի երեկո ձեզ, աղջիկներ։ Այսօր ինչ հարց ա ձեր նիստի օրակարգում։ Կար ջան, պատկերացնում ենք մեզ Օսկարի մրցանակաբաշխությանը։ Օ, ինչ լավ, շատ լավ, որ պատկերացնում եք։ Ինչի՞։ Որովհետև պատկերացնելուց բացի ուրիշ բան չեք կարա անեք։ Իսկ հիմա մենք կտեսնենք, թե ով է լավագույն արագ պատրաստվողը նոմինացիայի բախում։ Դրա համար ես առաջարկում եմ, որ դուք բոլորդ գնաք պատրաստվելու, շատ արագ։ Ես։ Կար։ Կար ջան։ Հա, Մար ջան։ Կար ջան, դու լավագույն ես։ Ինչու՞։ Իմ պատկերացումներում։ Գնա պատրաստեմ։ Բոյինգ արկեստրա, մեր բարձր ծափահարությունները։ Ինչպես միշտ, բարի երեկո ու բարի գալուստ ամենասկանդալային, ամենադիտված
Women's Club. Հլը մի րոպե, էլի, մի րոպե, մի րոպե, չէ հասկացա, այս առանց ինձ բացում ես անում։ Այո, ի՞նչ կլի, որպես գոլ։ Ի՞նչ։ Այո, ի՞նչի անում։ Դիտումների։ Բարի երեկո, բարի գալուստ, Women's Club. Orchestra mea barbar ca aparițiunile, șoracalucum. Gnați. Voi salva tot. E cel ditumneri. E salvi cel ditum ca havaki. Իսկայժում բեմ արթակը տրամադրում ենք դրանց, ում դեմքերը փակում են փիքսելներով. 11 վարքյան առաջ edge դե բեմ արթակում գնացի. Եթերում կրկին Women's Club-ն է, բեմում 11 վարքյան edge-ն է, կարող եք ծածկվարել։ Մենք սրտատրոպ սպասում ենք այս վիշապատ անցնի, որ կրկին հայտնվենք Շանթի եթեր։ Եվ չչարաշայլով ձեր համբերությունը, ուզում ենք ասել, որ 11 վարքյան edge-ն է, ինչ նշանակում 11 վարքյան, սա գիտեմ, բայց պիտի ասեմ։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ցույց ենք տալիս, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վարքյան առաջ։ Եվ առաջին 11 վարքյանը ուղղակի 11 վարքյան։ Հապաց ես վրտոլյոտ էի ուզում։ Ադե լավ իշ վերտոլյոտ են է Սամելուտ է լիշլ։ Չէ, ես վրտոլյոտ եմ ուզել։ Ախը ծավը տանեմ, Սամելուտն է լա, լավ իմը վերտոլյոտ։ Չէ, ես վրտոլյոտ եմ ուզել, վրտոլյոտ եմ ուզել, վրտոլյոտ։ Վրտոլյոտը որն է։ Բիզնես կլաս կա, ֆիրստ կլաս կա, կոմֆորտ կա։ Մեջը ստյուարդես կեք կան, գնում են, գալիս են, նայում են, տալիս են, ոչ այդ կապսում են։ Վերտալոտ չեղը Սամելուտ են բերել։ Չէ, չէ, ինձ վերտալոտ, իմ վերտալոտ ուրա։ Ուրա վերտալոտ, ուրա վերտալոտ։ Ապուշելի։ Վերտալոտ։ Այ։ 11 վարքյան առաջ այս իրավիճակից։ Բարի օր, ես են մի միլիոն դոլարը, ես է Սամելուտը, երեխուս տվեք ինձ աղբեր։ Բայց ես վրտալոտ էի ուզում։ Հաջորդ 11 վարքյանը, ահավոր կոնֆլիկտային 11 վարքյան։ Արա անգեր, էտի զվը կտրերը խուս մազեր, էտի զվը կտրերը խուս մազեր։ Այդ կեզի բան չբերեր իմ մոտ։ Աղբեր ես չեմ բերեր, կնիկը սա բերեց, հավատանեմ, բայց էտի կապ չուն երա, դու քո երեխու մազերը տես կկտրեր։ Հա աղբեր ես իմ երեխու մազերը տես կկտրեմ, անգեր ջան ինչ է լարա։ Արա գրտեն խրթազել եք աղբեր երեխու մազերը։ Երեպը բերելու ձերը ճշտեք արա։ Արա մի խոսա իմ երեխու մազերը տեղի տես տվեր։ Ես կտրա դարլա պանդուկ։ Արա տես եմ կտրում, ես եմ կտրում, ես եմ կտրում, որն արա պլաստիկ խիրուրգ ես։ Արա սա քեզ կկտրեմ մեջ տես։ Չեն խանգարի։ Ես իրավիճակից 11 վարքյան առաջ։ Բարի օր ախպերս։ Բարի օր։ Դու ես կոշկակարը։ Հա։ Արա երեխու մազերը դից ձևս չդրայա։ Շնորհակալություն,
Հաջորդ 11 վարկյանը մեզ մոտ պատկերացրեք շատ դաժան իրավիճակ. Ուխ! Որը կրակեց վրես ախպեր! Ապե ոպշեր զանգում եմ ոստիկանություն! Չէ, զանգում եմ ոստիկանություն! Ախպերի մամար այդ պանյատները չկա այդ փողոցային բան! Միլիցեք ինչ ենք ասում, զանգում եմ ոստիկանություն է կրակ... Ախպեր դու տեսար, որ կրակես, դու էլ վկականես! Արա Ես իրավիճակից 11 վարկյան առաջ. Ես ոստիկանությունը կսիզ ենք ետ! Գնա կուրաստը! Ախ, ախ! Այլ խորով կրակ ես, զանգում է ոստիկանություն! Ես իրավիճակից! Հաջոր 11 վարկյանը շատ անհասկանալի 11 վարկյան, 100 դրամ կտաս Քուրոջան։ Չէ, միատ անցենքում, որ նա մտ 100 դրամ։ Մատ հերը գնացեք, այդ բոմժը։ Բոմժը դու ես է կացիպ շուն ասվել, մտ 100 դրամ դու արա։ Կոպեք դու արա։ Լսի, դու կես հայելու մեջ դա էլ, ես, բա դու կես հայելու մեջ դա էլ, ես, այդ եկ կա տղեք եք, ինչ 100 դրամ, չէ կապացում։ Միատ կր, 50 դրամը, 10 դրամը դու էլի Քուրոջը, պետք է համարա, պետք է համարա։ Այդ բամջ, դավա ելը, հերո։ Իր Քուրո։ Ես արա այս շուն էր արա, այս ավեր արա։ Հելք էլ արա էլ։ Որոք էլ որս արա։ Ես իրավիճակից, 11 վարկյան առանջ։ Աղբեր են ռենջը քեզ, ես յաշիկը ինձ։ Չէ, աղբեր ես են ռենջը ինձ, ես յաշիկը քեզ։ Աղբեր, ոնց որ սայս չենք ժոգում։ Հա։ Արի մի հատ խուշ գիր անենք, տնենք որը ումնա։ Դավայ, աղբեր։ Արա մոտս կոպեք չկա։ Ե մոտը չկա, աղբեր։ Քորիկ ջան, մի հատ 100 դրամ Հաջոր 11 վարկյանը, ընտանիքում, տանը։ Բալես։ Համամա, համամա։ Հիշի ծավը տանը։ Քարի մեջ արյուն կա։ Հա, հիշում եմ, մամա, ես 37 տարեկան եմ, գիտեմ, որ քարի մեջ արյուն կա։ Ապրես, ծավը տանեմ, դե որ հիշում ես, խնդրում եմ, մամային էլ հիշի, ու զգուշ եղի, զգուշ։ Հա։ Քարի մեջ արյուն կա։ Հա, գիտեմ, մամա, գիտեմ, որ քարի մեջ արյուն կա, եթե դանակը հանում ես, պետք է խփես, բան ասես, բաներ կա, ես գիտեմ։ Այ, ասաց, հանգիստ լինես իմ համար, հանգիստ կարաս լինես իմ համար։ Դե հիշի ծավը տանեմ, քարի մեջ արյուն կա։ Սյո, հիշում եմ, մամ ջան։ Դե գնա։ Դու հանգիստ եղի, մամ ջան։ Հանգիստ կարաս լինես, ընդեղ նստես, մամ ջան։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Մամ ջան։ Հա ջան, հա ջան։ Դե դու գնացեք այդ խաշլամի հարցերով, ես այդամ պապիի քարի համար էլ։ Բալես, ծավը տանեմ, հիշի, քարի մեջ արյուն։ Հիշում եմ, մամա։ Այսենց հին սովետական նկարի ձևով էլ ավարտենք այսօրվա հաղորդումը։ Բեմում էր 11 վարկյան առաջը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, շնորհակալություն։
Լավում այսօր հյուր են մեր լավ ընկերները, դրանից բացի շատ տաղանդավոր մարդիկ, Սետրա Գոջամանյան, Արմեն Վարդանյան. Մեր բարձր ծափարությունները ձեզ. Տաղանդավոր եւ ճանաչված, ես կասեի, Արմենին, դե ես դեռ չէի, չկայի այս պարեզում, ես տանը նստած դիտում եի Բերնարդ Շոուն, հերրավոր անցյալում էր, չէ՞ դա Արմեն ջան։ Այո, մեր թվարկությունից առաջ։ Մեր թվարկությունից առաջ այդ Լուիզան արդեն լավ չէր։ Հա, հիշում եմ, ես դու Կլեոպատրան հիշում ես, որ նստած էի։ Այո։ Լավ, Արմեն ջան, եթե մեզ մոտ եք, որերորդ անգամ արդեն, մինիմում երկրորդ, չէ՞, ու Այո, հանցած անգամ էլ եք լավ նորություններով մեզ մոտ, այս անգամ էլ, դե ես գիտեմ ինչի մասին է խոսքը, բայց մեր հերուսադիտողներին հանդիսատեսի համար մի քիչ փակագծերը բացանք եւ ասենք ինչ է սպասվում մեզ բոլորիս, ինչու եք այսօր դուք Women's Club-ում։ Նախ բարի երեկո Women's Club, խնդրում եմ բարձր ծափարենք մեր ընկերներին, միապել մենք ասենք։ Մենք այսօր այստեղ ենք, որպեսզի խոսենք ձեր, մեր բոլորի լավ ընկերոջ տաղանդավոր մարդու Զարա Սահակյանի մոնո ներկայացման մասին, որը կոչվում է Զառանցանք։ Մեր Զառայ։ Այո, ձեր Զառայ։ Մեր Զառա, ուր ես։ Արի, արի, սա է մեր Զառա։ Զառան, քանի տարի արդեն ունում է Զառ։ 10, որը հաշվենք 15 արդեն։ 15? Այո։ Դե բավականին է, էլի 15, հաշվի առնելով, որ դու ընդամենը 18 տարեկան ես, 15 տարին դեմում, շատ մեծ է, և դե մենք գիտենք, որ սա քո առաջին մոնո ներկայացնում է, դու մենակով կոպիտ ասած, առանց մեզ Զառա ջան որոշել ես դուրս գալ բեմ։ Սցենարը գրել է Արմենը Վարդանյան և բեմադրել է Սետրակ Գոջամանյան և երաժշտական ձևավորումը ավելին ասեմ իրականացրել է մեր Հովիկ Արշակյան Բոինգ Արկեստրայի։ Գեստները կարել է Արայիկ Գաբաջյան։ Գեստները կարել է Արայիկ։ Ոնց որ մենք մերոնցով, էլի, ես բոլորը։ Պաստորեն մենք ասա իմանանք մենք ինչ ենք անում, չէ՞, մենք մի բան անելու ենք, ուղղակի հետը չգիտենք։ Չէ, Կարճյան, իրականում մտքի հղացումը առաջացավ Սետրակի մոտ Գոջամանյան, քանի որ կինկոտ ներկայացման շրջանակներում ենք արդեն առիթ ունեցանք աշխատելու, ինձ ավելի լավ ճանաչեց իմ տվյալները և որոշեցինք այս ներկայացումը ունենալ։ Մի փոքր ներկայացում։ Պրոդյուսեր, ռեժիսոր Սետրակ Գոջամանյան, իմ լավ ընկեր Արմեն Վարդանյանն էլ սցենարիստը, տենց։ Ահա, հիմա մի փոքր խոսենք սցենարից, մի փոքր սյուժեից ու հետո էլ Հովոյին կհարցնենք երաժշտական ձևավորման մասին, երաժշտությունից էլ կխոսենք։ Խնդրեմ, ինչից ենք սկսում։ Սցենարը ինքը, այո, մոնո ներկայացում է, կանանց, տարբեր կանանց է ներկայացնելու Զառան, քանի որ նշեցինք երկար տարիներն ապրում է, միշտ հաջողված պրոյեկտներում է ներկայացել և իր շատ կերպարներ, որոնք սիրվել են մարդկանց կողմից կլինեն, բայց անպայման լինելու են նորություններ, նոր կերպարներ և երաժշտական կատարումների մեջ նոր կերպարներ և ոչ երաժշտական կատարումների մեջ նոր կերպարներ, օրինակ փակագծեր շատ չբացելով, ուղղակի կարող եմ ասել, որ մենք հաջորդ տարի կարող ենք Billie Eilish-ին մեր կողմից ուղարկել Եվրատեսիլ։ Վաո, ընտիր, արդեն, ինտրիգա կա, արդեն, ինտրիգա կա։ Կա ուղղակի շատ փոքր մասներ, բայց կա դեկորացիա, կա շատ մեծ արագություն պետք է նա փոխի շորերը, մի խոսքով շատ բաներ չեմ ուզում ասել, բայց հրավիրում եմ բոլորի, տեսնենք և հին սիրված և շատ նոր Զառա, երկու Զառա կտեսնենք։ Ես չեմ էլ կասկացում, Զառան է։ Օցով համար լինելու է։ Կգաս, չէ՞, բայց։ Հա, դե որ ես ձեզ սիրով հրավիրում եմ ապրիլի 13-ին Ստանիսլավս Կամա ռուսական դրամատիկական թատրոն իմ մոնո ներկայացմանը, որը կոչվում է Զառանցանք։ Վաո, մեր ծափարություններ եք ձեզ։ Անպայման։ Պրովոկացիոն հարց տամ քեզ, այն որ հարցին մեն ինտերվյուների ժամանակ։ Իսկ հեշտ է Զառայի հետ աշխատելը։ Դուք ավելի լավ գիտեք երևի։ Չէ, քեզանից ենք ուզում իմ։ Զառայի հետ իրականում հեշտ է ստեղծագործական առումով, շատ հեշտ է, բայց բազմազբաղ լինելու առումով փորձերի եւ այլն մի քիչ այնպես փոքր դժվարություններ կան, բայց այնքան փորձերի ընթացքում նոր առարություններ են ստեղծվում, որ բոլոր հոգնածությունները կամ դժվարությունները հոդս ծնդում են։ Ես մի բան եմ ուզում հիշեցնել, մոնո ներկայացման մեջ կան նաև վիդեո տեսաշարներ, որի ռեժիսորն է Women's Club-ի Գևորգ Գևորգյանը։ Խնդրում եմ ողջունել այդ հրաշալի անձնավորության։
Եվ աֆիշան, գեղեցիկ աֆիշան, յուրահատուկ աֆիշան դիզայներել իմ շատ լավ ընկեր Արվինը Քոչարյան, չմոռանանք այդ հետաքրքիր աֆիշան Արվինին մոռանալը հետևանքներ ունի էլի, հետո ջղայն մարդ Արվինը։ Իսկ հանդիսատեսն էլ է նույնը լինելու։ Չգիտեմ, դա դուք եք որոշում արդեն։ Հանդիսատեսը պետք է որոշեք։ Հանդիսատես, որոշեք։ Դե ինչ, ես ավելին քան համոզված եմ, որ մեզ սպասվում է շատ հետաքրքիր մոնոներկայացում, շատ տարբեր զառաների ենք տեսնելու, ես էլ, օրինակ, շատ բան գիտեմ, բայց շատ բան չգիտեմ, չեմ էլ ուզում իմանամ, որ պրիմիերային սենց գնամ և վայելեմ, տեսնեմ նոր զառաներ, բացահայտեմ անձամբ իմ համար։ Ես ձեզ սիրով հրավիրում եմ, համեցեք ապրիլի 13-ին կազմակերպել։ Դե միշտ էլ հետաքրքիրական անձ թեմայով ինչ-որ ներկայացում խորհե։ Բով ջան, ներկայացման երաժշտական ձևավորումը ամբողջովին ծերից սեր, ոնց որ ասում են, դու ես կատարել։ Այո, երաժշտության հեղինակը ես եմ։ Ամեն տեսարան ունի իր առանձին երաժշտությունը, հեղինական երաժշտություններն հատուկ ներկայացման համար զառանցանքի բոլոր գործիքավորումը արվել է լայվ տարբերակով, այսինքն ջութակներից ակարդեոնով ամեն երաժշտությունը նվագել են, այսինքն ոչ մի բան կոմպյուտերային հավաքած չի, բոլորը նվագած է ու շատ մեծ աշխատանք են կարել, ինձ թվում է շատ հետաքրքիր ալնելու, վստահ եմ ես։ Եկեք մի հատ բուրըն ծափարենք, շնորհակալություն, շատ երաժիշտներ են, շատ։ Ես պատկերացում եմ, ինչ ահռելի ծավալի աշխատանք եք կատարել։ Շատ մեծ։ Դե ինչ, եթե սենց մեծ թիմը աշխատել, ուրեմն հաստատ արդյունքներ պիտի լինի ավելին քան մեծ, Սառաջան, այնպես որ մենք քեզ հետ ենք, քո կողքին ենք և դահլիճում ենք միշտ։ Ստանիսլավսկու դիմաց։ Անհամբեր սպասում ենք ներկայացմանը, որովհետև վստահ եմ, որ շատ հետաքրքիր ներկայացումա լինելու Զառա, որովհետև քո մեջ կուտակվել էր, ես գիտեմ, ինչքան երկար ժամանակ, ու այդ ամբողջի արդյունքը ես վստահ եմ հանդիսատեսը գնահատելու է։ Հուսանք, առաջ Աստված, համեցեք ապրիլի 13-ին։ Շնորհակալություն։ Ապրիլի 13-ին Ստանիսլավսկու անվան թատրոն, պրեմիերա, Զառանցանք, Զառա Սահակյան։ Շնորհակալություն շատ, Զառ ջան։ Շարժվենք առաջ, ինչ-որ բան ունեք ավելացնելու, պարոնեք։ Ուղղակի շնորհակալություն հայտնենք հրավերի համար Women's Club-ին, միշտ դուք աջակցում եք մեզ և շնորհակալություն ձեզ, որ բարձր վարկանիշ ունեք, ավելի շատ մարդ է իմանում մեր նախաձեռնությունների մասին։ Շնորհակալություն։ Սիրով, սիրով։ Արմեն ջան, իրար օգնենք, որ չհոգնենք։ Տեսնում ես։ Մոբայլ սենտրում ապրիլի 4-ից 12-ը մայրության և գեղեցկության տոնի արդի սպասվում են մեծ զեղչեր և անակնկալ նվերներ։ Շտապեք քանակը սահմանափակ է։ Պատվերներ կարող եք ամրագրել նաև առցանց mobilecenter.am կայքով կամ զանգահարել 015-70-00-00 հեռախոսահամարով։ Mobile Center բջջային հեռախոսների և աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Լուիզա, այս անգամ էլ ես եմ ուզում քեզ ծանոթացնել Լայկա աշխարհահռչակ իտալական քաղցրավենիկի բրենդի հետ։ Տադան։ Վաո։ Կաթնային և դառը շոկոլադով, ինչպես նաև տարատեսակ միջուկներով, Լայկա շոկոլադներն առանձնանում են իրենց յուրահատուկ և չկրկնվող սեզոնային տեսականիով։ Ես այստեղ տեսնում եմ զատիկներ, ճուտիկներ և ձվիկներ, գրավիչ և նրբաճաշակ փաթեթավորմամբ։ Այո, նրանք կգոհացնեն նույնիսկ ամենաքմահաճ սպառողներին։ Լայկա շոկոլադները հնարավոր է ձեռք բերել Հայաստանի լավագույն վաճառակետերից։ Անգլիական ճաշակն ու հնդկական թեյերի բարձր որակը մեկտեղված են Թեյդա անգլիական բրենդում։ Թեյդա թեյերի տեսականիում դուք կգտնեք ոչ միայն դասական սև և կանաչ թեյեր, այլ նաև ամբողջական թերթիկներով և տարբեր բնական անուշաբույր հավելումներով բուրգ փաթեթների լայն տեսականի։ Թեյդա, ընտրեք ձեր քիմքին հաճելի համ, ինչպես դա անում է Լուիզը։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը։ Առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Լուիզա, դու արդեն ունես ծիրանքարտ։ Ես չեմ հասկանում քո հիշողության հետ ինչա կատարվում, Կարեն, ասեցի, իհարկե ունեմ։ Այդ դեպքում կիսվիր մեզ է ծիրանքարտի հնարավորությունների մասին։ Լավ, ուրեմն, կատարելով միջի 20,000 դրամի գնում, կարող ես կուտակել 1%։ 20,000-ից 30,000 դրամի դեպքում
2%. 30,000 դրամ եւ ավելին գնումների դեպքում 3%. Ասեմ ավելին, իմիջիալս միջև 3% կուտակում ես բոլոր գնումներից եւ նույնիսկ ակցիաներից։ Լուիզա, դու ծիրանքարտը կարող ես նույնիսկ թվայնացնել ու միշտ ունենալ քեզ հետ։ Ծիրանքարտով գնումներ կատարելը շահավետ է։ Իսկ մեր հաջորդ համարի հերոսները փորձում են նորամուծություն մտցնել հարսանեկան երաժշտության մեջ։ Դեպք հարսանիքների կազմակերպման գործակալությունը։ Ո՞նց է հարցը բաժարանջը։ Սալյուտը մնացել է հարցի շորի տակ, չեք նկատել, խփել եմ։ Դզեց։ Դե թռեք, փողերը վերցրել եմ, հա, թռեք, թո փես են մտածի, թո այդ վարվածին տուն տանի։ Դավայց, արագացեք, սպասում եմ հարց։ Ահա, սի պլյուս։ Յո։ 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 Բալյուր ախպերս։ Դու ես հարսանիքների կազմակերպման գործակալությունը։ Չէ, կազմակերպողն եմ ես, բարև ձեզ։ Յո մեն, յո մեն, յո մեն։ Լսում եմ ձեզ։ Ախպեր, մենակ դու չես մեզ լսում, մեզ սաղին լսում, մեզ սաղ քաղաքն է լսում, մենք սաղին ենք դզում, եթե պետք է սաղին ենք գզում, յո։ Շատ ուրախ եմ։ Դու կով եք։ Է Բադով ես։ Ա ռեպերներ է։ Հա, հասկացա, չնայած որ ներս մտակ տատուներից էլ հասկացա։ Պրոստը ուզում եմ հարցնեմ ինչի՞ ենց բադիկ, էլի։ Ախպեր, ուշադրություն մի դարձր այդ բադիկի, դա մանկության սխալ է։ Հա, փոքր ժամանակ արել ես, հետո մեծացել ես, փոշմանել ես։ Չէ, փոքր ժամանակ պապան ծխելուց բռնեց, բադիկով խփեց դեմքից տեղը մնաց։ Հա։ Լավ, բարձա։ Սա հարսանիքների կազմակերպման գործակալությունն է, դուք ինչ եք եկել։ Բրատ, մենք գիտենք ես ինչ տեղա ու մենք եկել ենք բոմբ առաջարկով։ Յո, բրատ, ճիշտ ասում, մենք եկել ենք ախպերս քեզ առաջարկենք, որ դու մեզ առաջարկես հարսանիքներին, մենք գանք ռեպ անենք, որտեվ ռեպ այսօր կարևոր է, այսօր խայփ է պետ ժողովրդին ախպերս, ասեք ամենը չով իր բիթերով, քիքերով, իր ամենը չով, յո։ Հարսանիքի ժամանակ ռեպ։ Մի տեսակ չեմ պատկերացնում։ Բրատ, մենք քո տեղը պատկերացրել եկել ենք։ Դու հարսանիքը կազմակերպի, մենք էլ մեր խմբով գանք, խզարենք։ Ա, փաստորեն դուք խումբ եք։ Հանգեր, Մարատ, Անդ, Սոնա։ Յո։ Շագել ձյան Սոնա։ Սիշկան ես փոխվե, պրիվետ, կենք։ Ես շագել ձյան Սոնա, բրո։ Դե որ ասիք հարսանիքներին երկում եք, ես պտացի Սոնան ա շագել ձյան է, որ հարցին հակցնելուց երկում եք։ Դե բրա, Սոնան ինքնա։ Յո մեն։ Ինքն էլ Մարատը։ Յե։ Բա դու ով ես, ասեցիր Մարատն Սոնա։ Անդ չէ, ախպեր, Անդ, Անդ, Մարատ, Անդ, Սոնա։ Անդոն ախպեր։ Հասկացա, հասկացա, լավ, լավ, բա ինձից ինչ եք ուզում։ Բրատ, մենք ուզում ենք, որ դու հարսանեկտերին մեզ առաջարկես, մենք գանք տժծնենք, բրատ, տժծնենք։ Սենց երկար բարակ, բրատ, չխոսանք, կարամ ասենք խոսքի առաջին ռեպը հարսնիքի վրա մտ արծեցենք, դու ջոգես, ասենք ինչ լեվելը եկես դե։ Թույն, թույն, ես միայն կողմ եմ նորամուծություններին։ Օքեյ, հարսանիքի մասին առաջին ռեպը գնաց։ Հավաքվել են հայա թե մարաշի, հոր քուրը բարձր գոռում ատաշի, որից են նա գալիս էսա աշի, աչքը դրել է հարսի լավաշին, ուղիչ պատի կապուտ կմշի, կավոր ճան մի ատարի ռենջը քաշի, հարսնա քուրը հակել է կարճուկա կաշի, քուրը տանգել է մեր ազապաշին, ազապաշին, քուրը տանգել է ազապաշին, քուրը տանգել է Հերջան, էլ մի վարկան, ծավները տանը։ Յո։ Ինչ է երկում, ինչ հարսի լավաշ, ինչ ազաբի թում։ Ոնց ախպեր, որ կծում են ըն ուսին էդի լավաշ, չի։ Յա։ Լավաշ ախպեր, իսկ ազաբի թուրը, չոտքի է ջոգել ես ախպերս։ Չէ, չէ, հարսանիքներին սենց բաներ չի կարալնի։ Հերջան, նենց որ բրատ էտի չի կարալնի, մի հատ հաջորդ գործը լսի մեր մամ։ Հաջորդ գործը։ Հաջորդ ռեպել է հարսիկի դուսովքի հետ կապված, բրատ։ Լավ։ Գնաց։ Come on, come on, come on, come on, give it
Մատուցողը խորովածը պարելով վերեց, Քավորը գրպանից գումար չհանեց, Մատուցողը մի կրուկ էլ պտտվեց, Քավորը հազար դրամ էլ չտվեց, Ականջին ասեց, մոտս փող չունեմ, Մատուցողն էլ բախափողի լավը. Օփլը, ստոպ, ստոպ, ասեց, ստոպ, Քավը տանեմ, ստոպ. Մի վարկան, մի վարկան. Ո՞նց կարա արցանիկների ժամանակ քֆուր լինի. Բայց ո՞նց կարա ռեպի մեջ քֆուր չլինի, բրատ. Դե, դե, տղեր ջան, սենց չի լինում, չէ՞։ Չէ, սենց չի լինում։ Ախպեր, ես կարամ իմ երկրից մատ երկեմ, դու մատ լսես տենաս ինչ բոմբությունա։ Մենք ես երկերը, որ երկենք, ախպեր, դու տենց մինա է, հարսանիքին, որ մենք երկենք, մարդի գորալու են բիս։ Յա։ Բիս թե բես։ Հա, ես հասկացա դու այդ բանդանան ինչի ես կապում, որ սենց երկեր երկելուց հետո ծեց ուտես կապես աշկիտ։ Խայպի մեջ ախպեր։ Ախպեր, մատ մեր հաջոր գործերից լսի, էլի։ Լավ, լսենք։ Դավայ։ Գնաց։ Եթե նորմալ բանա լսենք։ Լսենք թույն բանա, բրա։ Keep me right, keep me wrong. Շամը ութնա, հարսանիքնա երում, վեցերորդ սեղանին ուտում են ուտում, նորից մատուցողից ուզում են օղի, նվերի փողն են հանում բարեկամները գյուղի։ Ինչի մասին այս երգը, նորմալ է, բա մարդիկ եկել են հարսանիք, թի ուտեն, խմեն, պարեն։ Ախպերը սպարելու հետ կապված մի հատ ուրիշ թույն ռեփ կա, բրատ, մի հատ ախպերը, մի հատ անդը խզարի լսի, բրատ, լսի, անդ, գնաց! Yo, վեցերորդ սեղանը մատնվել է լոգշի, սախակել են քենդի, քենդի քրաշի, մեկ է սեղանից լսվում ձեն բայղուշի, որտև միացել է երգը Արտաշի։ Ինչ Արտաշ։ Ախպեր, ճիշտ ես ասում, այտենց, որ ասենք սխալ կհասկանան։ Դրա համար սենց կերկե, որ ճիշտ հասկանան։ Որտեղ միացել է երկը Արտաշի, ովքեր էլ չհասկացան, Ասատրյան Արտաշի։ Ճոզում ես, բրաս, այդ կայֆա բատը կլինի։ Հմի թե վաբշե։ Չէ, հիմի։ Չէ, հիմա չէ, ախպեր, մոտիններն ես պրծավ, ախպեր։ Աթմրանյութեր էլ եք օգտագործում։ Չէ, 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 բրատ, մենք Telegram-ում չկանք ընկեր։ Հասկացա։ Լավ, լավ, մի բան հարցնեմ, էլի, հլը մի բան հարցնեմ։ Այս աղջիկը ինչի համար է ձեր խմբում։ Ախպերս, եթե նկատեցիր, ես էլ անդնել անգլերեն չգիտենք, ախպեր։ Իսկ ինքը Teufel ավարտ է եկել։ Տեսար ինչ պլավնի ասում։ Yo, yo, let's go։ Կարո՞ւմ է, բրատ, իր քաղաքյանն լավ ասողն անգեր։ Մենք ակցենտով ենք ասում, էլի, let's go։ Մենակ let's go ասելու համար վերցրել եք ձեր խումբ։ Չէ, ախպեր, մեկ-մեկը ձեռ ենք գցում։ Իամեն։ Դու կարող ես իրականում Telegram-ով եք ծանոթացել։ Դեր ասի Telegram չկան, բրատըս։ Ախպերս, դու մեր մի հատ հաջորդ երգը լսի, երգ առաջի գիշերվա մասին։ Ա, այդ հետաքրքիր կլինի, հլա։ Let's go. Ես են շատ էր սպասել առաջին գիշերվան, բայց հարսը չեր ասել կարևոր մի բան, լույսը բացվեց ու բոլորը իմացան, հարսը չուներ QR կոդ պատվաստման։ Յո, ոգիր ախտեմ, տխուր թեմա էլ, ինչ կար էլ ապը QR կոդ պատվաստման։ Գժի տեղեք դրիշ QR կոդ։ Ոնց, ախպեր, բա ռեպը պտի ենթա տեքստ ունենն է, բրատ։ Ոս աղջինք ասելունք էր մի քիչ նուրբ թեմայ, այլ ինչ էր մեր գործը չի, ախպեր, մտնենք խոսքի պաստել, ախպեր։ Ախպեր, դե պարզվում ես հարսը քննած ժամանակ ահավոր խռսնում ա։ Յա, մեն, յա։ Տղեր ջան, չի կարա հարսանիքներին սենց բաներ լինի, էլի, իրոք, խնդալու ա։ Խնդալու է։ Շատ։ Ախպերս քո համար մի հատ ավելի տխուրի մեջ բան, եթե դես խնդալու բաներ ա, քո համար տխուր բաներ ունենք։ Օրինակ։ Օրինակ ախպեր, ո՞նց է չլինի հարսի ու փեսու պապիների ստատինից մեկը մահացած կլինի, չէ՞։ Կենաց խմելու ժամանակ մարատես ռեպն ա խզարում ընկեր։ Գնաց։ Հարսանիքին ներկա չի մանուշակ տատին, բաժակին բարձրացնում վար հիշատակին, բայց ես ամեն ինչի մեջ կա մի հատ բլյուս, մի հատ աթոռի փող գնաց մինուս։ Լսի, լսի կյանք։ Մարատ, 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 սենց բաներ, որ երկեք, կարող ես ձեր վար հիշատակի համար խմեն, ինչ աթոռ։ Սովորական ռեստորանի աթոռի փող 17000, 13000, 2000 դրամ։ Ոնց 2000 դրամով ռեստորան կա, որ աթոռ կա։ Հա, օրավ արծով աթոռ են տալիս։ Ախպեր, ռուսները կրում տանում են։ Դուք ինձ զերեք, առնում
Գնացեք ձեր ռեպերը, ուրիշ տեղ կարդացեք, գլուխս մի հարթուկ եք, էլի օրս արա։ Նեգատիվ եմ քեզնից զգում, դու ուրիշ չի գալի, բրատ։ Ասենք, չես ուզում ապե խայպը լյապը, գցենք TikTok գրենք խոսքի ռեփ հարսանիքի ժամանակ, վեգալի ապը ազգին։ Նորամուծություններից վախում եք, էլի բրատ։ Ասենք այն շաբլոն անկապ այդ հարսանիքի ժամանակի, որ նվերներ են հանձնում, այդ ժամանակի, որ անիմաստ կլարնետը, բայց բաներ ալում, դրա դրա Դրանք էս գրեպը կարալնի, բրա։ Ռեփ ախտեր։ Տուշի տեղը ռեփ։ Այո, տուշի տեղը ա տուշի մի հատ ռեփ ընկե։ Վсё, գնացինք հələ տանը։ Գնաց։ Let's go. Ասում եմ let's go։ Թամատեն ասում ազբաղացեք ձեր տեղերը ու պատրաստեք ձեր վերած ծրարները ու շատիր նայում են բոլոր հյուրերը իրան նվերն հանձնում փեսումերը, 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 փեսումերը։ Դու էլ հանգստացի, դու էլ քուրջան։ Յամեն։ Տղերք հասկացան գրեպա, այն փեյսում մերը, որն է կոպիտ։ Ախպերս, դու լրիվ նույն լադի մեջ ես, դու լրիվ մեջ ջոգ, դու նույն բլադի մեջ ես, բրատ, ես պես ես ընկետ։ Կանը ոնց է, բրատ։ Կարեն։ Ախպեր կարալի կարեն ընդմարատ անցոնա, ջոգիր, այդտես դու մեջ ես, որտև մենք էլ ենք խորացել, որ փեյսում մերը, մի քիչ կոպիտ անջում։ Զապիսելուց ուզում եմ փեսում եմ ջոգում եք մի բան նեղում, հա։ Դրա համար ուրիշ վերս ենք մտածել, երկու տող ախպերս, կարամա մի ասեմ։ Ապա 10 օրով պուծով կա դեպի Վրաստան, այս նվրնել հաս դես փեսում մաման, փեսում մաման, փեսում մաման, փեսում մաման, փեսում մաման, ները փոխեցին մամա, էլ ինչ կոպիտ։ Ջոգի ները մամա, փեսում մամա։ Մի վարկյան։ Փեսում մամա։ Իա։ Դավկով պետք է ասվի, որ վեգալի զալ են, պեսը մամա։ Լսի, ընգեր ջան, հարսանիքներից մարդիկ 6-8 են լսում, որ պար են, ես որ լսեն ինչ պետք է անեն, մաքսիմ ներվայն անամ, ոնց որ հիմա ես։ Բրատ, մենք էտի ֆայմել նոր ենք եկեն, ես որ չգիտենք, 6-8 ռեպ Հայաստանի պատմության մեջ, առաջինը մենք ենք անում։ Ամենամեծ 6-8 ռեպը, բրատ, Հայաստանի պատմության մեջ։ Հա, տաշ, տաշ, յո, յո, Come on, dash, dash. Ինչպես սուրին ու բարդին ապե, ամեն մարդ իրա դարդին ապե, ինչպես սուրին ու բարդին ապե, ամեն մարդ իրա դարդին ապե։ Սրա ինչն է ռեփ։ Պրոստը երկը վերցրե երկում է։ Բա մեջը ապեները։ Որ երկի մեջ ապե, կավելացում դարմա ռեփ։ Ապե։ Դու էլ ես ես մտածում։ Հա, անգեր։ Ախպեր, գնացեք ստեղից։ Արի, էլի կարջան, նա տարի, ախպեր։ Մենք էլի գործ ունենք, բրատ։ Հարսի պարի հետ կապված ռեփ ունենք, ընգեր։ Հարսի պարի հետ կապված ռեփ։ Պարի մասին երգ։ Հա, ախպեր, ես բավ ո՞նց։ Պարի մասին երգ։ Հա, լիքը կա անգեր պարի։ Արա, պարի մասին երգ որնա։ Բրատ, Լիքը երկեր կա, խոսքս մը շարժում են ձերքերը, հետո ոտքերը, տեսիմ ինչ ասա շարժում են ոչ։ Կամ ձարձեր քաչ, այս ձեր քարաշ, քրիշ քարաշ, դրիշ քարաշ։ Մեր ախպերն է պարմա մեջը։ Ես հասկացա, ես հասկացա։ Ես հասկացա։ Ես ձեր դի խոսամ ձեր լեզվով, որ դուք էլ ինձ հասկանաք։ Ավելի լավ, իամե։ Յո, բրա, դուզում ես։ Նայեք, ես ինչ եմ առաջարկում, այն որ երկրից առաջ ասում եք, գնաց, գնաց։ Հա, հա։ Հիմա հավաքվում եք ու ստեղից դեր կլնում։ Սիրելի հանդիսատես, հարգելի հեռուստադիտող, քանի որ ապրիլի 7-ին տեղի է ունենալու մեր Լիլի Մորտոյի հերթական կլիպի պրեմիերան, մենք այդ կլիպից փոքրիկ հատված առաջարկում ենք ձեզ հենց հիմա դիտել մեր էկրանին, մի փոքր էլ բեմին։ Ձեր բարձր ծափարությունների ներքո։ Լիլի Մորտո։ Oh, my.
դե ինչ, այս կարճ գովազդը վայելեցիք, իսկ ամբողջությամբ Լիլիին կարող եք վայելել ապրիլի 7-ին, ժամը քանիսին։ Սպասի, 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 սպասի ես ասեմ։ Իսահակյանի հորձանի մոտ։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտող, իսկ տեսահոլովակի ամբողջ տարբերակը վայելելու համար այցելեք Լիլի Մորտոյի YouTube-յան էջ։ Մեր բարձր ծափարությունները, շնորհավոր։ Եկավ ժամանակը շնորհակալություն հայտնելու մեր գործընկերներին։ Շնորհակալություն Շենգավի բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում և հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն Zara Account-ների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara Online հարթակը։ Շնորհակալություն Meline գեղեցկության սրահին, մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին, մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գավաճյանին։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթ անց ուղիղ ժամը 21:00-ին Շանթի եթերում։